Պարոն Պապյան, ամեն դեպքում կարծում եմ, որ զրպարտությունը, ինչպես զրպարտությունը, այնպես էլ վիրավորանքը դրանք դատարանի գործառույթներ են, էլի։ Հնարավոր չի իրավաբանորեն հանձնաժողովը, որը հագեցած չէ մասնագիտական կարողություններով մեծամասամբ որոշի դա վիրավորանք ա եղել թե չէ կամ զրպարտություն թե չէ, կարծում եմ էլի դատարանի որոշելիք պետք է մնա։ Տեսեք, այստեղ երկու մոտեցում կա։ Զրպարտության մասով համաձայն եմ, որտեղ այնուամենայնիվ զրպարտությունը ինքը փաստերի համադրման արդյունքում պետքա պարզվի։ Կներեք, ես ձեզ զրպարտել եմ, թե չեմ զրպարտել, որովհետև զրպարտությունը պարտադիր չի վիրավորանք լինի։ Իսկ վիրավորանքը ինքը շատ ավելի ակնհայտ է, օրինակ վիրավորանք հանրային իշխանության հասցեին, վիրավորանք մարդկանց հասցեին, այսինքն հիմա սա փիլիսոփայության հարց է։ Հայհոյանքներով լեցուն հաղորդումը պետքա պետությունը քննարկի թե չէ, պայմանական ազգային ժողովի պատգամավորի հասցեին հայհոյանքներով լեցուն դիմումը պետքա այդ մարմինը պետական քննարկի թե չէ, գործարարի հասցեին հայհոյանքներով լեցուն դիմումը պետքա քննարկի թե չէ, ես կարծում եմ, որ իմ կարծիքով չպետքա քննարկի, որոշման հարց է, բայց հանձնաժողովը ոնց ընդունի ես կհամաձայնվեմ, բայց իմ կարծիքով ես կարծում եմ, որ զրպարտության մասը պետք է հանենք, որովհետև դա այո, զրպարտությունը դա պարտադիր չի, ես կարող եմ ինչ-որ մի բան ասեմ շատ հարգալից, որը ճշմարտություն չլինի, բայց եւ վիրավորանք էլ չլինի, բայց լինի զրպարտություն, բայց վիրավորանքը շատ ավելի գնահատելի է, շատ ավելի գնահատողականության մասը ավելի փոքր է։ Եթե այդպես է, ուրեմն գիտեք այնուամենայնիվ հասարակության մեջ բոլորս գիտենք, չէ, ինչն է հայհոյանք, ինչը չէ, ինչն է վիրավորանք, ինչը չէ։ Ես կարծում եմ, որ հետո ազգային ժողովը ինքը կարող է ասի, այս ինչ ես քննել, օրինակ, նույն իրեն այն մարդկանց, ում ինքը ընտրել է եւ եկել են իր մոտ հաշվետվություն ներկայացնելու։ Մոտեցման հարցը առավել եւս հիմա, երբ որ ցավոք սրտի հասարակական հարաբերություններում հայհոյանքը դարձել է տենց բան, էլի, ով ինչ ուզում խոսում է, որտեղ ինչ ուզում խոսում է, ես կարծում եմ, որ մենք պետք է հստակ վերաբերմունք ունենանք այդ իրավիճակի նկատմամբ։ Շնորհակալություն, պարոն Պապյան։ Պարոն Արման, այդ բոլոր հարցերը, նայեք, ֆունդամենտալ փոփոխությունն է, որ մենք մրցակցության հանձնաժողովը փաստացի դարձնում ենք մրցակցության եւ սպառողների շահերի պաշտպանության հանձնաժողով։ Այս մնացած հարցերը իհարկե շատ կարևոր է, բայց ես առաջարկում եմ դրանք աշխատանքային քննարկման ձևաչափով անդրադառնանք ու որևէ մեկը մեզ չի կաշկանդում։ Եթե հիմա բան կանենք, կգտնենք, որ որևէ բան անընդունելի է կամ խնդրահարույց է, մինչև երկրորդ ընթերցում ամենավատ տարբերակը այդ նախագիծը ուղղակի կամ կհետաձգվի կամ չի ընդունվի, եթե տեսնենք այդտեղ իրոք նենց խնդիր կա, որը մեզ համար անընդունելի է։ Բայց այս պահին բովանդակային առումով ոնց որ թե տարաձայնություններ չկան, դրա համար առաջարկում կողմ քվեարկենք հարգելի գործընկերներ, քննարկմանը անպայման ձեզ էլ ու ընդհանրապես ովքեր որ ցանկություն ունեն ու թեմայով հետաքրքրված են, անպայման իրենց էլ կհրավիրենք։